Պարմամիջանյան, Սոչիում տեղ ունեցավ հանդիպում Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև։ Դուք ինչպես եք գնահատում այդ հանդիպումը և արդյոք Հայաստանի շահերը ինչպես որ պետք էր այստեղ բարձրացվեցին։ Իմ խորին համոզմամբ ընդունված հայտարարության, հրապարակված հայտարարության մեջ ես չկարող գտնել գոնե մեկ կետ, որը ուղղակիորեն բխեր Հայաստանի Հանրապետության շահերից։ Այսինքն որևէ չափելիություն գերիների վերադարձ տեսանկյունից ժամկետային չավելացավ, որևէ հիշատակում, որ Արցախի հիմնախնդրի կարգավորումը իսկի խմբի ամենագահների տիրույթում է, դե էլ չեմ ասում Արցախի կարգավիճակի կամ ինքնորոշման իրավունքի, որպես հիմնարար սկզբունք հիշատակում, ես այնտեղ չհանդիպեցի, այնպես որ դա ինչով է Հայաստանի շահերից բխում, ես ճիշտ ասած հասկանալ չեմ կարող։ Իշխանությունը մեկնաբանում է, որ առաջիկայում արդեն ավելի առարկայական քննարկումներ են լինելու։ Եթե հայտարարության մեջ ամրագրված չեն այդ կարևոր հարցերը, օրինակ հենց ռազմագերիների հետ կապված, նաև այն հանգամանքը, որ Հայաստանի ինքնիշխան տարածք են մտել ադրբեջանցիները մայիսի 12-ից, ապա այս պարագայում դժվարություններ չի առաջանա հետագայում այս հարցերը բարձրացնելիս։ Ինչ դժվարությունների մասին մենք կարող ենք խոսել, եթե բացարձակ հայտարարություն այդ հարցով։ Գերիների վերադարձի հետ կապված որևէ կերպ հետամուտ պաշտոնական տեսանկյունից, կուլուարային չգիտեմ ինչ են անում, բայց պաշտոնական տեսանկյունից որևէ ժամկետային կամ նմանօրինակ դրսևորում չկա։ Ադրբեջանը ասում է, որ բոլոր գերիներին վերադարձել է, մնացած ռազմագերիներին որակելով որպես սահմանախախտեր եւ այլն, տարբեր աբսուրդային ձևակերպումներ տալով, եւ Հայաստանը դրան ոչինչ չի հակադարձում։ Ինչ վերաբերվում է գործընթացների առարկայականացման, խնդրին ինքը շարունակում է իր կապիտուլյացիոն մոտեցումը, այսինքն սեփական երկրից, սեփական ժողովրդից գաղտնի պահել բանակցային գործընթացները, ինչ պետք է դենք պահել բանակցում ենք տրամաբանության մեջ, որտեղ ոչ սկզբունք, ոչ գործիքակազ որևէ կերպ չի հրապարակվել։ Հոսքը արդեն գնում է դեմարկացիայի դելիմիտացիայի մասին։ Նիկոլ Փաշինյանը ելույթում նշեց այդ ադրբեջանցիների ներկայությունը Հայաստանի սուվերեն տարածքում, բայց արդեն փաստաթղթի մեջ մենք տեսնում ենք, որ տեղ չեն գտնում այս հայտարարությունները, այսինքն ինչով է սա պայմանավորում։ Զուտ ուղղակի հայտարարությունների տեսքով հնչում են, բայց երբ որ արդեն փաստաթղթում պետք է տեղ ունենա, որ հետո մենք արդեն պահանջատեր լինենք, այստեղ չի ներառվում, ինչով է սա կբացատրեք։ Շատ պարզ դրամաբանություն։ Նիկոլ Փաշինյան միջազգային խաղացող բանակցող գոյություն չունի, քչի բանակցում, ինքը սեղանի տակ է եւ բնականաբար տեղ չունի սեղանի շուրջ։ Նիկոլ Փաշինյանի բոլոր հայտարարությունները, թե այդ ասուլիսը, որ ասուլիս չէր կարելի որակել, ստերի ժողովածու էր, թե իր խոսքը Երակոմ հանդիպման հանրային հատվածում մի նպատակ է հետապնդում՝ սեփական իշխանության պահպանում։ Ինքը կարճած է իր աթոռից ու ինչ անում է, անում է ներքին լսարանի համար, որովհետև իր բոլոր հայտարարությունները և պաշտոնական դիրքորոշումները իրեն հետ կապ չունեն, այսինքն չեն գտնում արտածոլանքը իր իբր պահանջատեր հայտարարությունը, ինչ դա պահանջատեր չի, դա հայտարարություն է, տեղ չի գտնում որևէ պաշտոնական հայտարարության մեջ։ Ինքը այդ ամեն ինչը անում է երկրի ներսում Perfect TV-ի լավ վերնագրեր ստանալու համար։ Ուրիշ ոչինչ։ Ինքը ոչ գերիների հարցով այդ հետաքրքրվում, ոչ մեր սահմանների անկախտելիության հարցով այդ հետաքրքրվում։ Իրեն հետաքրքրում է մենակ իր նախագահական դաչաների սահմանների անկախտելիությունը և իր իշխանությունը կարճած մնալ։ Ուրիշ ոչինչ։ Սահմանազատման սահմանագծման գործընթացին անդրադառնալիս քաղաքագետների ոմանք արդյոք են հայտնում, որ սա կարող է խնդիրներ առաջացնել, այսինքն երբ որ մենք հետ քաշվենք, Ադրբեջանը փորձի առաջ գալ եւ նորանոր տարածքներ գրավել եւ ասի, որ այս կետից պետք է արդեն սահմանագծում իրականացվի։ Դուք այսպիսի խնդիրներ տեսնու՞մ եք, որ կարող են առաջանալ այս գործընթացի ժամանակ։ Նույնիսկ եթե ձեր նշած սցենարը տեղի ունենա, արդեն իսկ այս իրավիճակում սահմանագծման պրոցեսին անցնելը հղի է շատ լուրջ խնդիրներով։ Մենք
Այսինքն Փաշինյանի խունտան փորձում է անցնել այդ գործընթացին ուժի սպառնալիքի, իսկ ոչ դեպքերում ուժի բացահայտ կիրառման պայմաններում. Շատ գրականություն կա դեմոկրատիա եւ դելիմիտացիա վերաբերյալ, բայց դրանք բոլոր տեսությունները, վերլուծությունները մեկ ընդհանրություն ունեն. Բոլորը ենթադրում են, որ այդ գործընթացը մեկնարկում է, երբ երկու երկրները ունեն զրո խնդիր դիվանագիտական. Մենք նախ դիվանագիտական հարաբերություններ չունենք, երկրորդը այդ նույնիսկ մի կողմ, երկրորդ արդյոք մենք Ադրբեջանի հետ զրո խնդիր ունենք. Այնպես որ նույնիսկ եթե այդ սցենարը տեղի չունենա, այնուամենայնիվ սրանք պատրաստ են մտնել այդ գործընթացի մեջ ուժի սպառնալիքի, իսկ ոչ դեպքում նաև ուժի բացահայտ կիրառման պայմաններում, որտեղ վերլուծություն անելու խնդիր չկա դա իրողությունն է։ Կարո՞ղ է Արցախի կարգավիճակի հարցի հետ զուգահեռվել, թե սա որպես առանձին հարց կտի դարձվի։ Իրենց գործելավաճը հուշում է, որ իրենք դա ուզում են օգտագործել որպես առանձին հարց, որովհետև կարգավիճակի հիշատակում այդ փաստը թողնում չկար։ Բայց այնուամենայնիվ շատ զգույշ է պետք լինել եւ հմուտ բանակցող, ինչը երկուսն էլ իրենց մասին չի, որպեսզի կարողանաս վերահաստատես, որ գույություն ունի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուսման միջազգային մանդատը տրված է Մինսկի խմբին, որ գործընթացը պիտի տեղի ունենա երեք հիմնարար սկզբունքների կիրառմամբ. տարածքային ամբողջականություն, ուժի չկիրառում եւ ազգերի ինքնորոշում ընդդորում եւս մեկ անգամ վերահաստատելու այդ ուժերը միմյանց չեն հակասում, գրադացիա, ըստ կարևորությունը այդտեղ չկա, պարզապես թվարկում է եւ այլն եւ այլն եւ այլն։ Եթե այս ամենը որևէ մեկը մեր այսպես կոչված կառավարության գործելավոճի արտաքին հարաբերությունների, այդ թվում նաեւ պարլամենտական կորպուսի գործելավոճի մեջ, ինձ գոնե մեկապացույց ցույց տա, որ այդ սկզբունքները պահպանվում են եւ հայկական կողմը այդ սկզբունքներին հետամուտ է լինում, կկարողանանք խոսել դրա մասին։ Քանի դեռ դա արված չի, այո, փորձ է արվում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դուրս բերել օրակարգից, այսինքն շարունակել ադրբեջանական ռիտորիկան, ասել է թե Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր գոյություն չունի, որը մեծագույն սխալ է եւ ընդհանրապես հղում անել Մինսկի խմբի ձևաչափով մեկ հանդիպման եւ ասել այ տեսեք դեռևս այդ խնդիրը, կոնֆլիկտը, հարցը, հիմնահարցը գույություն ունի, հիմարություն։ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ անդրադառնալով Արցախի պատերազմի հանգամանքներին նա նշեց, որ դեռևս 2016-17 թվականներից Հայաստանը բարձրաձայնել է, որ երբ որ մենք ուզում ենք 5-2 շրջանները հանձնել, Ադրբեջանը նորանոր պահանջներ է դնում, եւ ինքը միգուցե պետք է ազնիվ լիներ հասարակության հայտնելու, որ այսպիսի խնդիր է դրված եղել, եւ կարծես թե ցույց տալով, որ ի սկզբանե դրված է եղել Շուշիի հարցը, որ պետք է վերադալ Ադրբեջան։ Դուք ինչպես եք մեկնաբանում ես հայտարություն։ Դա սրիկայական սուտ է, ցանկացած պաշտոնյա, որը կասի, որ Շուշիի հարցը եղել է քննարկվող թեմա, եկեք տարբերակ ենք այրերից, հայկական կողմն էլ է շատ առաջարկներ արել, շատ հանդուգ են առաջարկներ, որոնք չեն ընդունվել մյուս կողմերից։ Եթե լինի քննարկվող փաստաթուղթ, իսկ քննարկող փաստաթուղթը ենթադրում է, որ նախնական բոլոր կողմերը, թե համանախագահները եւ թե երկու կողմերը դա ընդունում են որպես աշխատանքային փաստաթուղթ, որով է կարելի աշխատել, գտնվի որևէ մի փաստաթուղթ, որտեղ Շուշին ներառված էր, իրենք վաղուց դա հրապարակել էին, ավելին ասեմ, ռուս համանախագահ Պոպովը հայտարարել էր, որ Շուշին երբևէ չի եղել բանակցային սեղանին։ Այնպես որ այստեղ Նիկոլ Փաշինյանը ստում է, Նիկոլ Փաշինյանը ինչ եկել է իշխանության, փորձում է ներկայացնել, թե իբր հիմա ինքը կներկայացնի բանակցային ժառանգությունը, ես իրեն կոչ եմ անում, անպայման ներկայացրու բանակցային ժառանգությունը, որպեսզի բոլորը տեսնեն, թե ինչ ապիկար կերպով ես դու այն մսխել,
որովհետև 18 թվականին ինքը ժառանգել է Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, որը կապահով էր զինադադարի խախտումների նկատմամբ հասցեական մեղադրանքների հնչեցումը միջազգային հանրության, իշխի խմբի համանախագահների կողմից. Դա ժողովրդական լեզվով ասած փոզմի շարվեց Նիկոլ Փաշինյանի ղեկավարած արտաքին քաղաքականության արդյունքում. Մեկ, երկրորդ, այն ժամանակ հայկական կողմը կառուցողական էր ընկալվում ամբողջ աշխարհում. Երրորդ, հայկական կողմը երբևէ կյանքում չի բանակցել, թե ինչ ենք տալու, մենք միշտ բանակցել ենք, թե ինչ ենք ստանալու. Իսկ չվերաբերվում է ժառանգության, ինչպես ես ասացի, նորից եմ ասում, հարգելի քաղաքացիներ, ձեր կարծիքով, եթե կապիտուլանտի ձեռքի տակ լիներ գոնե մեկ փաստաթուղթ, որտեղ հայկական կողմի հիմնական բանակցողները, բոլոր երեքի մասին ես խոսում այս պարագայում, բոլոր նախագահների, այս կամ այն կերպ ոչ այդքան լավ պաշտպանած լինեին հայկական կողմի շահերը, հայկական կողմերի շահերը, ինչի նոր էր ինքը դա հրապարակել, պարզ, չի որ նման փաստաթուղթ չկա, ուստի այդ հերթական մանիպուլյատ, նախ ինքը այդ հարցազրույցի ժամանակ նույնիսկ տարեթիվը սխալ ասեց, ես մինչև հիմա չեմ կարողանում հստակ հասկանալ, ինքը խոսում էր Սալավյովի հարցազրույցի մասին, որը նույնպես մանիպուլյացիա է, թե խոսում էր 18 թվականին ազգային ժողովում արած հայտարարությանը, որը բազմիցս բացատրել են հանրապետականները, նույնիսկ տարեթվերը կարող նորմալ չի կարողանում հիշատակել, հակված եմ համարելու, որ Սալավյովի հարցազրույցի մասին է խոսել, որի վերաբերյալ բազմիցս հանրապետականները թվել են բացատրություն, եթե բովանդակային տեսանկյունից, եթե մանիպուլատիվ այդ կտրված հատվացի ծագումնաբանության վերաբերյալ։ Պատերազմից հետո Զորաբ Մնացականյանն էր նշել, որ Շուշիի հարցը երբեք չի քննարկվել եւ դրան հաջորդեց իր հրաժարականը պաշտոնից։ Այսինքն սա արդեն եւ արկուրս նախարարության կողմից պաստորեն հաստատվել էր, որ նման քննարկում չի եղել։ Բացի նրանից, որ պարոն Զորաբյանը նշեց, նույնիսկ եմ ասում, ռուս համանախագահն էլ է դա նշել։ Հասկանում եք, այս նույն մեղավորներ նշանակելու մրցավազքն է, հասկանում ես, մի սրիկայություն, մի անհայրենիքություն անես, հետո ասես, գիտես ինչ ուրիշն էլ էր դա անում։ Նման բան չկա, ուրիշը չէր անում, մեկ։ Եվ երկրորդ, նույնիսկ եթե ինչ-որ խնդիրներ երբևէ առաջացած լիներ, ղեկավարներին գնահատում են ըստ արդյունքների, ըստ արդյունքների Արցախի 75-80%-ը կորցրած միակ Հայաստանի պետության ղեկավարը, թե պետ Նիկոլ Փաշինյանը ցանկության մեր երկրի ղեկավարը չի, ինչքան էլ երազի դրա մասին, ինչքան էլ իր մեքենայի պետհամարնիչները նենց սարքի, որպեսզի ինքը ղեկավար պտտվի մանկական կոմպլեքսների արդյունքում, չի կարող դիտարկվել այլ որևէ չափման համակարգ, քան հստակ արդյունքները, իսկ հստակ արդյունքներով Նիկոլ Փաշինյանը միակ կապիտուլյանտ հիմնական բանակցողն է, այսպես ձևակերպեմ, որի օրոք մենք կորցրինք մեր հայրենիքի զգալի հատված, այստեղ ոչ մի կերպ սա չի կարելի փոփոխել, այլաբանել, այլ խոսքերով ներկայացնել, սա ցավոտ, շատ ցավոտ իրականություն է, որը իրեն կարծես այդքան էլ չի հետաքրքրում։ Նիկոլ Փաշինյանը ասուլիսի ժամանակ նշեց, որ ընդդիմությունը նշում է, որ մենք ցանկանում ենք միջանցք տրամադրել եւ առհասարակ որոշ հատվածներ տրամադրել Ադրբեջանին, բայց եթե մենք հողեր տվող լինեինք, ապա այս միջադեպերը չէր լինի, այսինքն այս սամանային միջադեպերը նա բացատրում է նրանով, որ համաձայնության չեն գալիս որոշ հարցերում եւ սա պատճառ է դառնում սամանային վեճերի, նաեւ նոյեմբերի 26-ի այս հակամարտությունը։ Նույն է, իր զենքը իր դեմ օգտագործում, նախ դա աբսուրդ է, իրեն շատ պատճառ հետևանքային կապ այդտեղ չկա, երկրորդ, այո, դու հող տվող ես, դու միանձնյա հրամանով նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ չներառված Սյունիքի զորքերի հետ կաշման հրամանն ես տվել, ընդունել ես, որ միանձնյա հրամանով ես արել, ու Սյունիքում այսօրվա իրավիճակը, որ մեր քաղաքացիները չեն կարողանում երկու գյուղերի արանքում տեղաշարժվել եւ այլն եւ այլն, իր միանձնյա որոշման արդյունքն է, նա մեկ։ Երկրորդ, հիշեցնեմ, հա, հիշում ենք, թե դու ոնց ես բանակցել 2018-ի ամռանը, դու Ալիևին խնդրել ես, որպեսզի
քանի դեռ դու զբաղված ես հանրապետականների յուրաշինչու քրեական գործեր կարելով հանրապետականներին փորձելով վերանպակել, երբ մենք բարձրաձայնում էինք, որ տեղի ունեցող գործընթացները հակաղարաբաղյան են, հակաարցախյան են, հա, դու այդ ժամանակ Ալիևին ինչ-որ բաներ ես խնդրել ձեր օպերատիվ կապով, ինչ-որ բաներ ես խոստացել, որի չկատարման արդյունքում այդ թվում նաև տեղի ունեցել 2020 թվականի ռազմական ագրեսիան Ադրբեջանի կողմից։ Այնպես որ ինքը թող շատ զգուշ լինի իր հայտարարությունների մեջ, ինքը այնքան ստերի կծիկի մեջ է, որ իր հիմիկվա ամեն հավելյալ սուտը հակասում է նախորդ իր ստին։ Հետևաբար իմ այս նշած դրույթներով կամ ինքը շատ ավելի վաղ դավաճանի պիտակը ստացել, քան ստե պիտի ստանար, և երկրորդ, բացարձակ դա չի նշանակում, որ հակահայկական այս կամ այն դրսևորումը չի բանակցվում։ Եվ Սերժ Սարգսյան հակակոռուպցիոն կոմիտեի կողմից որպես մեղադրյալ են ներգրաված Սիլվա Համբարձումյանի ցուցմունքի համաձայն որպես կաշառք վերցնելու, դուք այս մեղադրանքը ինչպես եք մեկնաբանում։ Մի կողմ դնենք այն փաստը, որ արդեն որերորդ քաղաքակրեական գործն է նախագահ Սարգսյանի դեմ, և կարծում եմ, որ նույնիսկ իշխանություններն են արդեն հասկացել, որ հանրապետականներին քրեական գործերով չեն վախացնի։ Կոնկրետ այս էպիզոդը, այսպես անվանեմ, միտված է հանրության ուշադրությունը շեղել արցախյան հիմնախնդրից, մեր երկրի անվտանգային համակարգերի խայտառակ իրավիճակից, և ուշադրությունը իրենց համար խոցելի տեսանկյունից նաև գրավել նախագահ Սարգսյանի դեմ հերթական շինծ ու հեքիաթի նկատմամբ։ Ես նույն դասին եմ զատում նաև Ալեն Սիմոնյանի մեքենայի գնման պատմությունը, որը անընդունելի է, և այլն, և այլն, բնականաբար այն ամբողջ դժգոհությունը, որը առկա է հասարակության մեջ, բնականաբար ճիշտ է, բայց դա շատ հաջող նետված մանիպուլատիվ խայծ է, որպեսզի հանրության ուշադրությունը շեղեն ուղղությամբ, որը փաստացի չաշխատեց, հանրությունը ունակ եղավ ուշադրության կենտրոնում պահել, և այդ խնդիրը, և հերթական հակապետական գործընթաց։